Բարի երեկո։ Չարորակ նորագույնացությունների դեմ պայքարում բուժման հիմնական մեթոդներից է քիմիոթերապիան։ Թեմայի մասին կզրուցենք Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության Ֆանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի ընդհանուր և մանկական քիմիոթերապևտիկ ծառայության ղեկավար, քիմիոթերապևտ, բժշկական գիտությունների տեխնացու Նաիրա Ջանոյանի հետ։ Բարի երեկո։ Խնդրեմ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Ինչ է իրենից ներկայացնում քիմիոթերապիան։ Երևի թե ամենասկզբից մի փոքր բացատրեմ ուռուցքաբանության մեջ բուժման ձևերը ինչպիսին են, և այդ բուժումներից մեկը դա քիմիոթերապիան է։ Բուժման ձևերն են դա վիրահատական բուժումը, դա ճառագայթային բուժումը և քիմիոթերապիան, որը հիմա ավելի ընդլայնված հասկացողություն է, քանի որ իր մեջ ներառում է ոչ միայն բուն քիմիոթերապիան, այլև թիրախային թերապիան, իմունոթերապիան և շարունակական ունենք նաև հորմոնալ թերապիա։ Քիմիոթերապիան հիմնականում օգտագործվում է համարյա թե բոլոր չարորակ ուռուցքների դեպքում։ Իհարկե կան եզակի ուռուցքներ, որոնք ընդհանրապես չեն ենթարկվում քիմիոթերապիա հասկացողությանը, թիրախային թերապիային։ Իրենց բուժման ձևերը ուրիշ են, դա կարող է լինի վիրահատական բուժում, դա կարող է լինի ճառագայթային բուժում։ Քիմիոթերապիան լինում է տարբեր տեսակների։ Մեզ երբեմն հարց են տալիս, նույն բանը չի, բոլորին նույնն է կանում։ Ոչ, բոլորին նույնը չեն կանում։ Ամեն մեր օրգանիզմի օրգանական պատկանելություն, այսինքն որ օրգանի ուռուցքը, որ հայտնաբերվում է չարորակ, այդ օրգանը ունի իրեն բնորոշ ուղեցույցներ, որոնք ըստ ուղեցույցի կարող ենք ասել, որ այս դեպքում կարելի է նշանակել այս դեղերը։ Կարող են լինել նույն պաթոլոգիայով հիվանդներ, բայց բուժման ձևերը տարբեր լինեն։ Քիմիոթերապիայի դեղորայքը տարբեր լինի, այսինքն չկա միանման ոչ մի հիվանդ։ Իրենք կարող են նույն դիագնոզն ունենալ, բայց բուժումը լինել տարբեր։ Որ դեպքերում է ցուցված և հակացուցված քիմիոթերապիան։ Ինչպես եւ ասեցի, քիմիոթերապիան անհատական որոշում է կայացվում։ Կան հիվանդություններ, ուռուցքային, օրինակ կրծքագեղձի քաղցկեղը, որը կարող է ի սկզբանե վիրահատվել, ապա ստանալ քիմիոթերապիա, ապա ստանալ ճառագայթային թերապիա, կարող է միայն վիրահատվել եւ դրանով ավարտվի։ Բայց եթե մենք ունենք նպատակ, որ ուռուցքը ի սկզբանե շատ մեծ է եւ վիրահատությունը այս փուլում հնարավոր չի, մենք պատրաստում ենք հիվանդին նախ վիրահատական քիմիոթերապիայով հաջորդ վիրահատական փուլին։ Այս դեպքում ցուցված է։ Հակացուցումներ ունենք ուղեկցող հիվանդություններից ելնելով, հակացուցումներ ունենք հիվանդի ընդհանուր վիճակից ելնելով, տարիքային, ունենք հակացուցումներ, որոնք կարող են կապված լինել սիրտանոթային համակարգի հետ, լարդ երիկամային անբավարարության հետ, շատ-շատ կոչվում են սոմատիկ հիվանդություններ, որոնք կարող են ավելի վատթարացնել հիվանդի վիճակը քիմիոթերապիա ստանալու ժամանակ։ Ես արդեն ձեզ պատմեցի նախավիրահատական քիմիոթերապիայի իմաստը, որը նորից կրկնեմ, ունի նպատակ փոքրացնել և հետագայում վիրահատելի դարձնել ուռուցքը կամ ավելի փոքր վիրահատություն կատարել հիվանդին, այսինքն օրգանը պահպանել և կատարել մասնահատում։ Ունենք նաև հետ վիրահատական քիմիոթերապիա հասկացողություն, որը ուրիշ նպատակ ունի։ Մենք ուռուցքաբաններս գիտենք, որ ուռուցքը դա մի գունդ չէ, որը կարելի է կտրել, հանել և դրանով ավարտել։ Դա մի սիստեմային հիվանդություն է, որը վիրահատությունից հետո կարող են լինել փոքրիկ մետաստազներ, որոնք ոչ աչքին, ոչ ռադիոլոգիական հետազոտություններով հնարավոր չէ գնահատել, արդյոք կա այդ մնացորդը, թե ոչ։ Եվ ըստ փուլավորման միջազգային ուղեցույցներով, այսինքն կատարվել են բազմաթիվ հետազոտություններ ոչ թե Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, և կան ըստ փուլի որոշվում են, որ այս փուլի ժամանակ հիվանդության կրկնողությունը, տարածումը ավելի շատ հաճախ է հանդիպում, քան այս փուլի ժամանակ։ Այդ նպատակով հետ վիրահատական փուլավորումը, որ գնահատվում է, որոշվում է այդ ցուցում կա քիմիոթերապիայի, թե ոչ։ Եթե կա,
ապա կատարվում է, անցկացվում են քիմիաթերապիայի կուրսեր, որոնք էլի շատ անհատական են։ Քաղցկեղի որ փուլում է իրականացվում քիմիաթերապիան։ Բոլոր։ Բոլոր։ Առաջինից մինչև։ Այո, կան հիվանդություններ, որոնք առաջի փուլում են իրականացվում, իսկ մնացած բոլոր փուլերի ժամանակ քիմիաթերապիայի ցուցում լինում է։ Ինչպես են հիվանդին պատրաստում քիմիաթերապիային։ Պատրաստելը երևի ամենաառաջի փուլը դա հոգեբանականն է։ Քանի որ բազմիցս մենք խոսել ենք, որ հիվանդը ստանալով այդ ախտորոշումը միանգամից ուժեղ ստրեսային վիճակում չի կողմնորոշվում, թե արդյոք դա իրան պետք է, պետք չէ, ինքը ուզում է շատ արագ ձերբազատվել այդ հիվանդությունից եւ վերջացնի գնալ։ Շատ մեծ աշխատանք է կատարում այն բժիշկը, ով սկսում է վարել հիվանդին, այսինքն առաջին այդ հարվածը այդ բժշկի վրա է ընկնում։ Իհարկե հետագայում մենք ունենք մեծ ուռուցքաբանական խումբ, որը արդեն իսկ երբ որ որոշվում է բուժման ձևը, քանակը կուրսերի, միանում է մեզ հոգեբանը, մեծ դեր ունեն շատ բուժքույրերը, մայրապետները, քանի որ հիվանդը շատ ժամանակ անցկացնում է այդ մարդկանց հետ և ամեն մեկի բարի խոսքը, հույս տալու խոսքը շատ մեծ դեր ունի և քանի որ կուրսերը կուրսային են քիմիաթերապիաները, ամեն գալով իրենք ավելի վստահ են դինում, երբ որ տեսնում են արդյունավետությունը, արդեն ավելի հանգիստ են գալիս, գիտեն, որ այստեղ իրենց շատ լավ են դիմավորելու, օգնում է բուժումը, բոլորը բարի դրացական տրամադրվածությունն է, շատ կարևոր է։ Եվ ամենաառաջի այդ իրենց համար ստրեսային վիճակը ժամանակի ընթացքում անցնում է։ Նախապատրաստումը քիմիաթերապիայի դա շատ ճիշտ գնահատել հիվանդի ելակետային վիճակը։ Այսինքն ինքը կարող է ուռուցք ունենալ, բայց լինի շատ առույգ, գա աշխատանքի, բոլոր միջոցառումներին մասնակցի և կարող է լինի հիվանդ, որը ունենա շատ փոքրիկ իր չափով ուռուցք, բայց ունենա ուռուցքային ինտոքսիկացիա, որը կարող է նաև ավելի վատանալ տարիքի ընթացքում իր ուղեկցող հիվանդությունների պատճառով։ Այդտեղ կատարվում է գնահատական կլինիկալ լաբորատոր հետազոտություններով և եթե չկա բացարձակ հակացություն, ապա պլանավորված ըստ պլանի մենք սկսում ենք քիմիաթերապիան։ Այո, ինքը ունի դեղորայքային նախապատրաստում, կախված դեղից, կախված հիվանդի վիճակից, ուղեկցող դեղորայքը, որը նախկինում հիվանդը օգտագործել է, ոչ մի դեպքում չի հանվում, այսինքն եթե պետք է շտկել, շտկվում է համապատասխան մասնագետի կողմից, որ լավ պատրաստ հիվանդը սկսի քիմիաթերապիան։ Որքան է տևում միջինում քիմիաթերապիայի բուժումը։ Տեսեք, կուրսերով է։ Միջինացված մենք ունենում ենք շաբաթական կուրսեր, ունենք 2 շաբաթը 1, ունենք 3 շաբաթը 1, շատ տարածված է 3 շաբաթը 1 սխեմաները, եւ այդ սխեմաները թույլ են տալիս, որ քիմիաթերապիայից ազատ ժամանակահատվածում օրգանիզմը վերականգնվի, քանի որ քիմիաթերապիան մենք շատ լավ գիտենք, թույլատրում է օրգանիզմի իմունային համակարգը և մեզ ժամանակ է պետք, տվյալ օրգանիզմին ժամանակ է պետք, որ ինքը իր ռեզերվներով նորից վերականգնվի և պատրաստ լինի հաջորդ կուրսին։ Եվ դեղորայքի ազդեցությունն է նվազում արդեն 3 շաբաթ անց, բայց ինչպես եւ ասեցի, կան շաբաթը 1 սխեմաներ, դրանք բոլորը շատ տարբերություն ունեն իրենցից, քանի որ դեղի դոզան է փոխվում, հաճախականությունը, ունենք դեղորայք, որոնք շատ երկար պետք է ներերակային ստանան, ունենք դեղորայք, որ օրինակ 46 ժամ անընդմեջ դեղը պետք է գնա։ Ստացվում է ներերակային։ Ներերակային, երկարատև ներարկումները ներերակային մենք արդեն շատ վաղուց խորհուրդ ենք տալիս տեղադրնել պորտ համակարգեր, որոնք ստորանրակային հիմնականում օգտագործում ենք ստորանրակային խոշորանոցների մեջ, տեղադրվում է 1 անգամ պորտ համակարգ և արդեն շատ հարմար ձևով ցանցային գլխի կցանց է և մենք մաշկի վրայից կարողանում ենք աշխատել և երկարատև ներարկումները շատ հարթ են անցնում։ Ինչի համար ենք դա առաջարկում։ Նախ շատ հարմար է, այսինքն հիվանդը կարող է նստած լինել, հիվանդը կարող է քայլել, հիվանդը կարող է դուրս գալ, զբոսնել, համակարգը
թույլ է տալիս, այսինքն դիրքային ոչ մի խանգարում իրեն համար խոչընդոտ չի հանդիսանում։ Հաջորդը ինչումն է առավելությունը պորտ համակարգի, քանի որ օգտագործում ենք հիմնականում վերին վերջույթների երեկային երակները, դեղորայքի կամ հանկարծակի կամ ինչու չէ անոթային համակարգի ծակոտկիներով դեղը կարող է գնալ մաշկի տակ և առաջացնել քիմիական այրվածք, որի բուժումը շատ ծանր է, որը շատ տհաճ է և պացիենտին շատ անհարմարություն է պատճառում, ցավ է պատճառում, դա բաց վերքի վերջո կարող է լինել և մենք կորցնենք այդ վերջույթի օգտագործելու երակների հնարավորությունը։ Դրա համար ի սկզբանե նախապես, եթե մենք գիտենք, որ քիմիոթերապիայի կուրսերը շատ են լինելու, այսինքն երակի աշխատանքը շատ է լինելու, մենք անպայման խորհուրդ ենք տալիս և հիմնականում շատ-շատ հիվանդներ մեզ լսում են։ Ինչ արդյունավետություն է ապահովում քիմիոթերապիան։ Էլի կախված նրանից, թե ինչ նպատակ ունենք։ Ես արդեն ասեցի նախավիրահատական և հետվիրահատական նպատակը, այսինքն նախավիրահատականը հասցնել վիրահատության և ծավալի փոքրացում, հետվիրահատականը փոքր մետաստազների պրոֆիլակտիկ է կոչվում դա, ոչնչացում, և ունենք բուժական, ձեր ասած, երբ որ բոլոր փուլերում, այսինքն կարող է լինել 4-րդ փուլում, բուժական նպատակով քիմիոթերապիա է խորհուրդ տրվում, որը երկարացնում է հիվանդի կյանք, ու լավացնում է կյանքի որակը, որը քիչ չէ, քիչ դեր չունի, քանի որ հետո ինչ-որ 4-րդ փուլա, հետո ինչ-որ քաղցկեղա, հիվանդը ապրելու իրավունք ունի, լավ ապրելու իրավունք ունի, և թեկուզ և կյանքի որակի լավացումը արդարացված է քիմիոթերապիայով։ Նաև չենք կարող չխոսել այդ կողմնակի երևույթների մասին, այո, քիմիոթերապիայի։ Միշտ հիվանդներին բացատրում ենք, որ մենք շատ գեղեցիկ ձեզ պատմում ենք բոլոր այն լավ բաները, ինչը սպասվում է քիմիոթերապիայից, բայց նաև բացատրում ենք կողմնակի երևույթները։ Հիմնական կողմնակի երևույթները, որ մենք շատ հաճախ հանդիպում ենք, կախված դեղորայքից, շատ դեղորայքներ բերում են մազաթափության։ Ամենացավալի հարցը դա մազաթափությունն է, որովհետև մնացած ամեն ինչը կարելի է անտեսել, մնացած ամեն ինչը կարելի է հաղթահարել, շտկել, բայց մազաթափությունը, իհարկե, ժամանակավոր մազաթափություն է դա, ժամանակի ընթացքում կվերականգնվի։ Մի փոքր ժամանակի հետ կապված կոսմետիկ անհարմարություն է պատճառում պացիենտներին, բայց հիմա ի ուրախություն մեզ, ի ուրախություն հիվանդների, մենք ունենք սարք, որը մեզ օգնում է պայքարել մազաթափության դեմ։ Սարքը իրենից ներկայացնում է սիլիկոնային գլխարկի, այսպես ասեմ, որը միացվում է հատուկ, մի փոքր պարզ եմ բացատրում, որ շատ բարդ չլինի, որը միացվում է սառնանային համակարգի, և մինչ սկսելը, այդ ձեր հարցը նախապատրաստումը, մինչ քիմիոթերապևտիկ դեղի ներարկումը, քիմիոթերապիայի դեղի ներարկման ժամանակ և կախված դեղից հետ քիմիոթերապևտիկ ժամանակահատվածում, այդ սարքը սառեցնում է գլխամաշկը, ոչ թե գլուխը, այլ գլխամաշկը։ Ինչու է դա մեզ օգնում, քանի որ մենք գիտենք քիմիոթերապիան ազդում է արագ բազմացող բջիջների վրա, իսկ մազերը, մազարմատը դասվում են այդ շարքին, ապա առաջին թիրախը լինում է մազարմատը և մազերը թափվում են։ Երբ որ գլխամաշկը սառեցվում է այդ համակարգով, իհարկե հատուկ ջերմաստիճան է, այդպես մեր ուզելով չի, ինքը հատուկ համակարգ է, ինքը ապահովում է այդտեղ սպազմ։ Եվ դեղորայքը այդ անոթով այդ ժամանակահատվածում դեղորայքի հոսք չի լինում։ Եվ մենք ունենում ենք շատ լավ արդյունքներ։ Մեր 2 տարվա աշխատանքում, արդեն որ օգտագործում ենք այդ սարքը, մենք նկատել ենք այն, ինչ կա միջազգային փորձում։ 80% հիվանդների մոտ մազաթափությունը կանխվում է, 20%-ի մոտ մենք նկատում ենք կամ մասնակի մազաթափություն, կամ լինում է իհարկե ավելի շատ։ Դա էլ արդեն կախված է մազի որակից, քանի որ գիտեք, եթե թույլ է մազը, ավելի շուտ ինքը կարող է վնասվել, սառեցնել է իրեն, կարող է չապահովել, բայց արդեն առաջին այդ վախը, որ կա մազաթափության, մենք կարողանում ենք հաղթահարել։
Հաջորդ կողմնակի երևույթը, որը շատ հաճախ է հանդիպում, դա սրտխառնոցն է եւ փսխում։ Այսօր ի ուրախություն մեզ կա նաեւ այդպիսի շատ-շատ արդեն դեղորայքներ շարք, որոնց համադրումը ոչ թե մեկ դեղով, այլ երկու-երեք դեղով մենք կարողանում ենք սրտխառնոցից, փսխումից զերծմանալ, եւ եթե լինում է նաեւ տանելի է լինում։ Դա նախկինում շատ վաղուց ասում են, դե պետք է այդպես լիներ։ Հիմա մենք փորձում ենք նաև այդպես չլինի, քանի որ դա նորից կյանքի որակ է պատածնում։ Լինում են երբեմն սրտխառնոցներ, որոնք հոգեբանական պատճառ ունեն, այսինքն հիվանդը դեղորայքից չի հետ տալիս, այլ ինքը իրեն այդպես տրամադրելու է, պանապանապետ է այդպես լինի, և դա հոգեբանորեն ինքը անընդհատ հետ։ Լինում են կողմնակի երևույթներ, արտահայտված ընդհանուր թուլություն, կարող է լինել ախորժակի վատացում։ Արդեն բժշկական տեսանկյունից մենք ունենում ենք արյան ցուցանիշների անկում, լեյկոցիտների, դա արյան սպիտակ գնդիկներն են, կարմիր գնդիկների, հեմոգլոբինի, տրոմբոցիտների անկում, որոնք ժամանակի ընթացքում, իհարկե անպայման բժիշկը գիտի, որտեղի ժամանակ է սպասվում այս փոփոխությունները, և անալիզներով, կրկնակի անալիզներով մենք տեսնում ենք, եթե կա այդ անկումը, ուրեմն պետք է շտկել, եթե չկա, ուրեմն պացիենտին թույլ ենք տալիս գնալ տուն, հանգստանալ, այսինքն այդ 2-3 շաբաթ է այդ միջանկյալ, որը պետք է լինել, վերականգնվել, և արդեն նորից վերականգնված վիճակում գալ հաջորդ փուլին։ Ավելացնելու ինչ-որ բան ունեք։ Ավելացնելու ինչ-որ բան, ասեմ ձեզ, շատ տարիներ է, որ ես տեսնում եմ, փոփոխությունը կա ազգաբնակչության մեջ, այդ վախերը գնալով պակասում են, չնայած որ պահպանվում են նաև այն միֆերը, որոնք չեն ուզում, մենք հասկանում ենք դա, որ պացիենտը չի ուզում քիմիոթերապիա ստանալ, դա իրեն համար, իրեն թվում է, թե դա վերջն է, դա վերջը չէ, դա բուժման ձև է, որը կարող է լինել միջանկյալ, որը կարող է լինել շարունակաբար, որը կարող է լինել լավացնող, և մենք ունենք դեպքեր, երբ որ հիմնականում, եթե ուռուցքը շատ լավ ենթարկվում է քիմիոթերապիային, հիվանդի լիարժեք առողջացման, և շատ-շատ այդպիսի դեպքեր ունենում ենք, դրա համար վախենալ պետք չի, իհարկե կողմնակի երևույթները լինում են, իհարկե ինչպես և բոլոր հիվանդությունների ժամանակ, նաև կարող է վատ ընթացք լինել, կարող է վատ ավարտ լինել, դա ոչ մեկ չի երկում, բայց մեծամասամբ դեպքերում մենք ունենում ենք շատ լավ արդյունավետություն, և կարծում եմ բոլորս էլ փորձում ենք օգնել այդ պացիենտին հաղթահարել այդ ճգնաժամը, այսպես ասեմ։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Սննդի կետերում աղը սեղանին չի կարելի դնել, այս օրենքը դեռ ընդունված չէ, քննարկման փուլում է դեռ։ Այս հարցերի շուրջ կզրուցենք առողջապահության նախարարության հանրային առողջության բաժնի գլխավոր կազմակերպիչ Մարիամ Մնացականյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ է իրենից ներկայացնում աղը։ Աղը, դա նատրիում քլորիդն է։ Խոսքը գնում է երևի կերակրի աղի մասին։ Կերակրի աղի մասին, այո։ Կերակրի աղը պարունակում են տարբեր մթերքներ, և մենք բնական ճանապարհով նույնպես ստանում ենք այդ անհրաժեշտ օրգանիզմին աղը։ Աղի չարաշահումը հանգեցնում է տարբեր հիվանդությունների առաջացման։ Առաջի հերթին դա սրտանոթային համակարգի հիվանդություններն են, երիկամների տարբեր ֆունկցիոնալ խանգարումները կարող է լինել։ Սրտանոթային համակարգի հիվանդությունները, ասեմ, նշեմ, որ հանդիսանում են մեր երկրում մահացության առաջին պատճառներից մեկը, և ընդհանրապես ոչ վարակիչ հիվանդությունների դեմ պայքարը մշտապես եղել է առողջապահության նախարարության գերակա խնդիրներից։ Ապացուցված է, որ ոչ վարակիչ հիվանդությունների դեմ պայքարում շատ կարևոր է հենց այդ կենսակերպի փոփոխությունը, քանի որ դրա առաջացումը հենց կենսակերպի առանձնահատկություններն են, վնասակար կենսակերպի մասին է խոսքը։ Եվ արդյոք մենք հայերս համարվում ենք աղասայր, և շատ ենք օգտագործում աղը։
այս դեպքում։ Այո, ես ասեմ, որ հետազոտություններ են իրականացվել եւ ընդհանրապես իհարկե եվրոպական տարածաշրջանում շատ է աղի օգտագործումը եւ հիմա մենք ունենք մարտահրավեր իջեցնելու այդ չարաշահումը աղի նվազեցնել բնակչության շրջաններում, սակայն Հայաստանում այդ տոկոսը կազմում է բավականին բարձր է եւ մեր մոտ հետազոտությունները պարզել են, որ 2 անգամ ավել է, քան այն շեմը, որը սահմանված է ԱՀԿ-ի կողմից առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից, այսինքն օրական 5 գրամ աղ, որը որ համարժեք է 2 գրամ նատրիումի, եւ Հայաստանում դա կազմում է մոտ 9-8, մոտ 2 անգամ ավել։ Ինչ վնասակար ազդեցություն ունի աղը մեր օրգանիզմի վրա, նշեցիք սրտանոթային համակարգը, երիկամները։ Այո, հիմնականում դա սրտանոթային, հիմնականում սրտանոթային համակարգի հիվանդություններն են։ Աղի կուտակումը առաջացնում է չարաշահումի դեպքում, առաջացնում է նատրիումի կուտակում օրգանիզմում, որը արդեն բերում է ջրի պահպանման, հա, օրգանիզմում, ինչը իր հերթին արդեն առաջացնում է գիպերտենզիա եւ այլ արդեն սրտի վրա ազդող տարբեր իրավիճակներ, հա, դա կարող է լինել սրտամկանի իշեմիա, կաթվածներ, հիպերտոնտենզիա, ոնց նշեցի, կարող է բերել, ոնց ասեցի, արդեն իսկ երիկամային տարբեր ֆունկցիոնալ խանգարումներին, ընդհանրապես առողջության վատթարացման, այտուցների առաջացման եւ այսպես ցանկը շարունակելու կարող է լինել։ Որ տեսակ սննդի մեջ կա թաքնված աղ, օրինակ վերամշակված սնունդը, հա, այո, գիտեք, հիմնականում որ մենք չենք պատկերացնում, ամենաառաջի աղի աղբյուրը Հայաստանում, դա չեք պատկերացնի, հացն է, քանի որ հացի օգտագործումը շատ է բնակչության շրջանում, բնակչության կողմից հացի օգտագործումը շատ է եւ հենց հացը առաջի մեր աղբյուրն է աղի ստացման, արդեն դրան հաջորդում են վերամշակված մսամթերքը, ընդհանրապես վերամշակված ընդամթերքը, պահածոները, բանջարեղենները պահածոյացված, պանիրը եւ այլ սննդամթերքները պատրաստված։ Եվ մենք ընդհանրապես մեր, բայց հիմնականում իհարկե էլի հետազոտությունները վկայում են, որ փաստում են, որ 70%-ը բնակչության պատրաստելիս մշակելից սննդամթերք կտան արդեն պայմաններում աղ պարտադիր օգտագործում է։ Այո, չենք կարող թաքցնել, բայց այո, այդպես է։ Սովորույթի համաձայն միգուցե մենք միշտ աղը շատ ենք օգտագործում։ Պարտադիր շատ է օգտագործվում, սակայն կարելի է շատ հեշտ փոխարինել տարբեր միջոցներով այդ աղը, նույնտեղ պանաներում պատրաստված սննդամթերքի մեջ ավելացնել այլ նյութեր, որոնք որ այդ համը կընդգծեն, հա, ուտելիքի առանց աղի օգտագործման կամ քիչ քանակի աղի օգտագործման։ Ինչպես հասկանալ, որքան աղ կա այս կամ այն սննդի մեջ։ Շատ կարևոր է արտադրանքը գնելիս, հա, եթե դա արդեն իսկ արտադրության ինչ-որ մի ելք է, հա, արտադրանք է, ապա պարտադիր պետք է պիտակները կարդալ։ Պիտակների վրա շատ անգամ չի նշվում քանակը, բայց պարունակությունը պարտադիր նշվում է աղի, աղ կա թե չկա։ Հետո կարելի է արդեն իսկ իմանալ, որ վերամշակված սննդամթերքում, վերամշակված մսամթերքում շատ է աղը պարունակում, եւ եթե մենք տեսնում ենք, որ այդ այնպիսի արտադրանք է, այնպիսի ապրանք է, որը կարեր աղ չունենալ, բայց նշված ավրեն աղ, արդեն իսկ կարելի է ձերծ մնալ, հա, ձերծ մնալ, այո։ Ինչպես չանցնել այդ թույլատրելի շեմը։ Ասեմ, առանց փորձելու ավելացվում է աղ։ Էլի ասեմ, որ նույնպես այդ հետազոտությունները, որ իրականացվել են 17 թվականին ԱՀԿ-ի կողմից, ԱՀԿ-ի մեթոդաբանությամբ իրականացված հետազոտությունը իրականացվել է Հայաստանում, եւ պարզվել է, որ 35%-ը առանց փորձելու մշտապես սնունդ ընդունելիս աղը ավելացնում են սննդամթերքին։ Դա ընդ որում տղամարդկանց շրջանում մոտ 40%-ներ կազմում, կանանց շրջանում մոտ 30%։ Պետք է չավելացնել ուղղակի շատ աղ։ Ամեն դեպքում պատրաստելիս էլ աշխատել քիչ աղ օգտագործել։ Մի քիչ ալանի մնա սնունդը, բայց ավելացնել այլ համեմունքներ։ Համեմունքներով շատ բան կարելի է շտկել։
Ըստ ձեզ այս արգելանքը կարող է խթանել, որպեսզի մենք հայերս ավելի քիչ օգտագործենք աղը։ Ահա, գիտեք, աղի չարաշահման նվազեցման ուղղված շատ միջոցառումներ են իրականացվում։ Ռազմավարություն է մշակվել առողջ ապրելակերպի խթանման, որի մեջ ներառված են նաև այդ ուղղությունները, հա, առողջ ծննդամթերքի, առողջ ծննդակարգի զարգացման, խթանման, երեխաների սննդի բարելավման, գովազդի վերանայման, երեխաների նողված գովազդի մասին է խոսքը, քանի որ էլի ասեմ, մեր մոտ շատ բարձր է տոկոսը երեխաների, որոնք պարտադիր ամեն օր օրինակ չիպս են օգտագործում։ Եվ իհարկե արգելանքը կնպաստի ինչ-որ չափով առանց հասկանալու, առանց դրա անհրաժեշտությունը ունենալու աղ ավելացնելուն։ Դա արգելանք չի, մի փոքր սահմանափակում է, որը էլի առաջարկվում է տարբեր միջազգային կառույցների կողմից, այլ երկրներում այդ փորձը շատ լավ իրականացվել է։ Եվ որոնք են այդ երկրները։ Օրինակ Ուրուգվայում, Արգենտինայում, մի շարք երկրներում, Ֆրանսիայի որոշ մասերում լինում են երկրներ, որտեղ տեղային դա իրականացվում կա, որ պետության մակարդակով է իրականացվում, բայց երկրների ցանկը շատ է, քանի որ դա ընդհանուր, ոնց ասեցի, նաև եվրոպական տարածաշրջանի մարտահրավեր է և ընդհանրապես աշխարհում այդ խնդիրը կա աղի չարաշահման, և ամեն ինչ արվում է դրա նվազեցման ուղղված։ Միջոցառումները տարբեր են տարբեր երկրներում, ոնց որ եւ մեր մոտ, մենք աշխատում ենք օրինակ ՀՍՏ-ների, հա, այս ստանդարտի հետ, որ ինչ որ չափով կարողանանք նվազեցնենք կամ սահմանենք գոնե աղի քանակը հացամթերքում, որ չլինի ավելցուկային աղի օգտագործում, քանի որ ոնց նշեցի, առաջի հերթին դա հացն է, որը որ մեր մոտ աղի աղբյուր է հանդիսանում պատրաստի ծննդամթերքների շարքում։ Մի քանի խորհուրդ բոլոր նրանց, ովքեր միշտ փորձում են առանց հասկանալու աղ ավելացնել այդ ծննդամթերքին։ Ասեմ, որ պետք է առաջի հերթին խորհուրդ եմ ուզում տալ երեխաների համար, որ երեխաներին չսովորացնեն առաջի հերթին այդ աղի ուտելիքին, որտեվ սովորությունը, որը ձևավորվում է մանկական հասակում, մնում է շատ անգամ ընդհանրապես կյանքում, և առաջի հերթին մեր ընտանիքներում է այդ սովորությունները համային առաջանում։ Երեխաներին պետք չի սովորացնել աղի ուտելիքներին, մեծահասակների համար, որոնք արդեն սովոր են, աշխատել փոխարինել այդ աղը այլ համեմունքներով, և շատ հեշտ դա կարելի է իրականացնել կիտրոնի հյութով, նրան հյութով, օգտագործելով տարբեր այլ համեմունքներ, կանաչեղեն և այլն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բժշկական ապահովագրություն, սոցփաթեթ, պետպատվեր։ Ինչ են իրենցից ներկայացնում սրանցից յուրաքանչյուրը և ինչով են տարբերվում, դիտենք տեսանյութը։ Սոցիալական փաթեթը պետության կողմից պետական մարմիններում և կազմակերպություններում աշխատող անձանց տրամադրվող պետական ծրագիր է։ Կամավոր բժշկական ապահովագրությունը կամավոր սկզբունքներով ընկերությունների կողմից ձեռք բերվող պայմանագիր է, որի դրույթներն ու հատուցելի դեպքերը ձևավորում են տվյալ ընկերությունն ու ապահովագրական կազմակերպությունը։ Ապահովագրված անձը մոտենում է, անցնում է օրինակի համար նեղ մասնագետի խորհրդատվություն, եթե արդյունքում տվյալ անձին ցուցվում են որևիցե բժշկական հետազոտություններ, որոնք ամբուլատոր պայմաններում որպես առավել դժվարամատչելի հետազոտություններ ներառված են սոցիալական փաթեթի ծրագրի մեջ, ապահովագրված անձը խորհրդատվական թերթիկով և հստակցությամբ մոտենում է մեր բաժին, մենք հարցում ենք կատարում ԱՌՄԵԴ տեղեկատվական համակարգի միջոցով ապահովագրական ընկերություն, և որպես կանոն 2-3 օրացուցային օրվա ընթացքում ստանում ենք պատասխան։ Կամավոր բժշկական ապահովագրության պարագայում որպես կանոն ապահովագրված անձը պետք է զանգահարի իր ապահովագրական ընկերության կոնտակտ կենտրոն, ներկայացնի իր գանգատները, որի հիման վրա բժիշկ փորձագետը կապ է հաստատում իր հետ, և համապատասխան իր գանգատների ուղղորդում է նեղ մասնագետին։ Մենք ստանում ենք էլեկտրոնային մեյլերի միջոցով հայտը, և հնարավորության դեպքում շատ կարճ ժամանակահատվածում սպասարկում և կազմակերպում ենք տվյալ ապահովագրված անձին ցուցված հետազոտությունների կարգավորումը մեր հուշահաստատությունում։ Պետության կողմից երաշխավորված անվճար և արտոնյալ պայմաններով բժշկական օգնություն և սպասարկում կարող են ստանալ սոցիալապես անապահով և հատուկ խմբերում ընդգրկված անձիկ։
Եթե անհրաժեշտ է հիվանդանոցային բուժում ստանալ, առաջին հերթին պիտի պացիենտը բուժառուն մոտենա իրենց տարածքային կցագրված պոլիկլինիկա, որտեղ համապատասխան ցուցման պարագայում online արմետ համակարգի միջոցով ուղեգրվի հիվանդանոց։ Մեր պարագայում Փարաջանյանի անվան ուղղակաբանության ազգային կենտրոն։ Բուժհաստատության ընդունարանում կազմակերպվում է ամբուլատոր, այնուհետև ստացիոնար քարտի բացում, ապա պացիենտն ուղղորդվում է համապատասխան բաժանմունք։ Եթե պացիենտը չունի հաստատված ախտորոշում, ինչպես նաև չի պատկանում տվյալ սոցիալական խմբի որևիցե մի խմբին, ապա կենտրոնն ընդունվում է վճարովի հիմունքներով, կատարվում է ախտորոշման ճշտում եւ այն պահից, որ պահին դրվում է վերջնական ախտորոշում, պացիենտը ամբողջությամբ սպասարկվում է ուռուցքային վիրահատությունների մասով մեր կենտրոնում, սպասարկվում է անվճար պետպատվերի հիմունքներով։ Անհրաժեշտ է ներկայացնել անձը հաստատող եւ տվյալ սոցիալական խմբին պատկանելիությունը հավաստող փաստաթղթեր։ Պետպատվերի շրջանակներում նշված սոցիալական խումբ ունեցողները կարող են ստանալ նաև ճառագայթային բուժում և քիմիաթերապիա, ելնելով համապատասխան սահմանաչափից։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Հիշեք, որ առաջինն առողջությունն է։ Կհանդիպենք։